Լրատվական ռադիոն ներկայացնում են ամեն անցած կառավարություն գալիս է եւ իր մարտահրավերներն է ներկայացնում եւ դրանք կրկնվում են երբեմն, բայց ամենակարևոր այն խնդիրը, որ Հայաստանի Հանրապետության առաջ ծառացած է, դա տնտեսական հեղափոխություն անելն է եւ տնտեսությունը հեղափոխությամբ զարգացնելու պատրաստ քաղաքացիներ ունենալն է։ Դա առաջին մեզ համար կարծես թե դեռ լուծումը չի տրված։ Այսինքն առանց կրթական հեղափոխության չեն կունենա նաև տնտեսական հեղափոխություն։ Ես դրանում համոզված եմ։ Մեր ուսումնական պլաններում ներառում ենք սենց այդ վարկյանին վարչապետը ով է, ինչին է առավելություն տալիս, այդ ուսումնական պլանում մտնում է այդ առարկան, հետո հանկարծ սկսում ենք մտքափոխ լինել, արդյոք սա պետք էր, թե պետք չէր, արդյոք ճիշտ էր, թե սխալ էր։ Այն դեպքում, երբ որ պիտի նախապես կարիքը գնահատել, նախապես ախտորոշել վիճակը, նախապես իմանալ կառավարությունը իր ծրագրի մեջ այնպիսի կետեր դնի, որը համոզի մեր հասարակությանը, որ այո, այդ կետերը շատ կարևոր են, անհրաժեշտ են, ամեն մարդ կարդա այդ կետը կամ լսի հեռուստատեսությամբ եւ ասի, այո, այս կետը որ լինի, մանկավարժներն էլ լսեն, ասեն, այո, այդ ուղությամբ մենք կրթությունը եթե տանենք, մենք ավելի զարգացած հասարակություն ենք ունենալու։ Այդ պատահական չի երեխան այդ երազանքը դրել իր առաջ։ Ինքը թեկուզ ենթագիտակցության մեջ ինքը գիտի իր ներսում ինչ կարողություններ ունի, ինչը կարող է ավելի լավ անել։ Այն այդ բացահայտելու խնդիրը մենք չենք կարողանում լուծել։ Այսինքն երեխան տանկ մի միջավայր իրեն տանկ, որտեղ ինքը սկսի հնարավորություն ունենալ։ Այո, ինքը սկսի տարբեր քայլեր անել, սխալվել, ուղղել, փորձեր անել, մտքեր ասել, որոնք մեզ կարող է շատ տարօրինակ թվան, բայց ինքը համոզված է, որ ինքը ճիշտ է ասում, ու այդ համոզմունքը իր մեջ չսպանենք, այդ համոզմունքը իր հետ մեծացնենք, որտեղ այդ համոզմունքը հետո դառնալու է ինչ-որ մի նյութական բան, որից թե ինքն է շահելու, թե հասարակությունն է շահելու։ Կանոն պատկերացրեք, որի մեջ կանոնի վրա գծիկներ կան, չէ, ասենք սանտիմետրի 1/10 մասը եւ այլն։ Այ ամեն մի գծիկը մի կարողություն, հմտություն, գիտելիք է։ Դա չպտիլնի կոշտ, դա պտիլինի ձգվող ռեզինի նման, սենց որ մանկավարժն էլ այդ ճկուն պետական չափորոշիչի ձգելով ինքը տեսնի մեջը նյուանսներ կամ գիտելիքի հմտության կարողության մի փոքրիկ մաս, որին համապատասխան երեխայի կրթության առանձնահատուկ պայմանին համապատասխան կարողանա այդ գիտելիքը տալ, յուրացնի այդ մասը երեխան, հետո առաջ անցնի։ Եթե ինքը այդ փոքրիկ մասը չյուրացրեց ու շարունակեցին առաջ անցնել, այնտեղ չի դառնում գիտելիք կայուն։ Հիմա այդ չափորոշիչը փոխելու ուղղությամբ դեռ 2014 թվականին հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդների։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։